Բարև ձեզ, հարգելի մեզ դիտողներ եւ լսողներ։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալվել է Գևորգ Սաֆարյանը, ձեզ բոլորին քաչ հայտնի, հասարակական քաղաքական գործիչ, ազգային ժողովրդավարական բևեր համահայկական շարժման ակտիվ անդամ։ Բարև ձեզ, պարոն Սաֆարյան, շատ ուրախ եմ, որ այսօր այս հարցազրույցը մենք իրար հետ ենք իրականացնելու։ Ես այստեղ թեև ֆորմալ հաղորդավարի կարգավիճակում եմ, բայց չեմ կարծում, որ այդ պետք է մեզ կաշկանդի։ Մենք փորձենք ուղղակի զրուցել թե միմյանց հետ, թե մեզ դիտողների եւ մեզ լսողների հետ, եւ իրար հետ միասին տանք հարցեր, դժվար հարցեր, եւ գտնենք այդ հարցերի պատասխանը։ Մասնավորապես ես այսօր հարկ համարեցի անդրադառնալ մի քանի միֆերի կապված գործող իշխանության հետ։ Հանրային ընկալման մեջ գործող իշխանությունը դեռևս տարիներ առաջ որոշակի կոնկրետ ուղղորդմամբ սկսել էր ներկայացվել որպես այլընտրանքային ժողովրդավարական լիբերալ արժեքներ կրող քաղաքական միավոր, որը պետք է, որը ընկալվում էր որպես նախկին ռեժիմի այլընտրանք, եւ հանրային ընկալման մեջ նման դիրքավորմամբ կարծես պայմաններ էր ստեղծվում, որ ինչ որ մի օր այդ նույն ռեժիմը իր իսկ կողմից փաստացի ստեղծված քաղաքական, այսպես կոչված միավորին պետք է հանձներ իշխանությունը որոշակի կոնկրետ նպատակներով։ Բայց մինչև այս պնդումներին, կամ այս քաղաքական գնահատականին մանրամասն անդրադառնալը, կուզեի ուղղակի ակնարկ անենք, փորձենք ուսումնասիրել այսպես կոչված քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետագիծը, նրա ստեղծման ճանապարհը, նրա կայացման ճանապարհը, հետագայում իշխանությունը ստանձնելու ուղին, և հասկանանք պատճառահետևանքային կապերը, թե ինչի հենց հատկապես այս քաղաքական միավորը այս ի վերջո ստանձնեց երկրի քաղաքական ղեկավարումը։ Այս առումով կարծում եմ հատկանշական է, որ մենք թերևս սկսենք հիմնադրման ժամանակահատվածից, այն իրավաքաղաքական իրողությունների համատեքստում, որ այդ ժամանակ կար, և այն զարգացումների, որոնք հետևեցին այդ ժամանակահատվածին, որովհետև եթե ժամանակը գրական առումով դիտարկենք, ապա 15 թվականից 16 թվականը երկար ճանապարհ չէր։ 16 թվականի հայտնի ապրիլյան իրադարձությունները կամ ապրիլյան պատերազմը, որի ընթացքում մենք ունեցանք ինչպես այն ժամանակ էլ տարածքային և շատ թանկ մարդկային կորուստներ։ Խնդրում եմ, փորձենք այս թեմայով, Գևորգ ջան, այս թեմայով մենք փորձենք պարզաբանումներ մտցնել և տրամաբանական շղթայի մեջ տեսնենք, թե ինչ տեղի ունեցավ և ինչ է հիմա այժմ կատարվում հիմա իրականության մեջ։ Խնդրեմ։ Մենք ունեցանք մի իրականություն, որը ըստ էության Հայաստանում շատ վաղուց է ստեղծվել, ըստ էության Հայաստանի հիմնադրամամբ։ Մենք կոչվում ենք հանրապետություն, ժողովրդավարական արժեքների և համակարգի կրող պետություն։ Հույն ընդպես սահմանադրության առաջիոտվածը դրա մասին է ՎԿ-ում, ձևի առումով։ Ընդամենը ձևի առումով ենք նման ֆորմատի մեջ և միշտ ենք եղել ընդամենը ձևի առումով, և դրա համար անհրաժեշտ էր ունենալ այն կոմպոնենտները, որոնք ապացուցում են աշխարհին, որ Հայաստանը հանդիսանում է ժողովրդավարական։ Իբր Հայաստանի Հանրապետությունը, այո, դրա համար անհրաժեշտ էր ունենալ իշխան անկախ իրավական սոցիալական պետություն։ Դրա համար անհրաժեշտ էր ունենալ իշխանություն, ընդդիմություն, դրա համար անհրաժեշտ էր, որ ընդդիմությունը խիստ քննադատի իշխանությանը, և այս բոլոր կոմպոնենտները մենք տեսել ենք տարիներ շարունակ։ Սակայն երբ որ գալիս էր այն կետը, որտեղ, քանի որ մենք ունենք ավտորիտար իրականություն, այսինքն պետությունը ավտորիտար պետություն էր բոլոր իշխանությունների, սկսած Լևոն Տեր-Պետրոսյանից մինչև այսօր, իրականությունը չի փոխվել, մենք ունենք ավտորիտար համակարգ, մենք մնում ենք գաղութ, սկսած ճանկախության հռչակագրից, և այս իրականության մեջ միֆ ստեղծելու համար անհրաժեշտ է, որ լինի այս բոլոր հանրապետականության և ժողովրդավարության ատրիբուտները, կոմպոնենտները, համակարգերը, այո։ Այս կոմպոնենտներից մեկը նաև Նիկոլ Փաշինյանն էր, այս կոմպոնենտներից մեկը նաև մի շարք այլ, այսպես կոչված ընդդիմադիրներ էին,
Բայց երբ որ մենք հարց եւ նրանից առաջ եւ այսօր միանշանակ եւ նրանց առաջ եւ այսօր պարլամենտում գտնվող այսպես եւ պարլամենտում չգտնվող այսպես կոչված արտախորհրդանական շրջանակը, որը իրեն նորից նույն տրամաբանությամբ ընդդիմություն է կոչում եւ որը օրինակ արտախորհրդանական թմի մեջ գտնվող մարդիկ արդեն ուղիղ կերպով ասում են, որ իրենք համագործակցում են իշխանությունների հետ, այսինքն նմանատիպ ընդդիմությանը անվանում են նշանակովի ընդդիմություն, այսինքն իշխանությունները նշանակում են քվոտայով, գործող իշխանության քվոտայով նշանակված ընդդիմություն, որոնց ուրեմն գործնական նպատակն է ընդդիմադիր դաշտից պաշտպանել իշխանություններին եւ կա իրական ընդդիմադիր հատվածից պաշտպանել, այո։ Չնանք իրական ընդդիմադիր հատվածում չեն, նրանք հանրության աչքին փորձում են երևալ ընդդիմադիր եւ ընդդիմադիր դաշտից պաշտպանել իշխանություններին։ Մյուս կոմպոնենտը, որը կոչվում է պարլամենտական ընդդիմություն կամ փոքրամասնություն, նա նույնպես ծառայելով նույն տերերին, տվյալ դեպքում խոսքը Ռուսաստանի մասին, հանդիսանում են Ռուսաստանի աջ եւ ձախ թևերը, այսինքն այսպես կոչված իշխանությունը մի թևն է, այսպես կոչված պարլամենտական ընդդիմությունը մյուս թևն է։ Այս խաղը Հայաստանում շատ վաղուց է իրականում, քանի որ մենք գաղութ ենք եւ մեզ այսպես են կառավարում։ Սակայն երբ որ օրինակ ժամանակին հենց Նիկոլ Փաշինյանին բազմաթիվ անգամ մենք առաջարկել ենք ուրեմն համագործակցություն ավտորիտար իշխանությունների դեմ ռեալ պայքար մղելու, բոլոր այս դեպքերում այդ պարլամենտական ընդդիմությունը մերժում էր այդ պայքարը մի շարք հայտարարություններով կամ մոտեցումներով, որ հիշում եք ժամանակին, երբ որ մենք ասում ենք, որ անհնարին է ավտորիտար իշխանության դեպքում ընտրություններով հաղթել ավտորիտար իշխանությանը, Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ ոչ, պետք է լինի դա միայն ընտրություններով, եւ նա ասում էր, որ ինքը կհավաքի 6000 դիտորդների, 6000 վստահված անձանց եւ բոլոր ուրեմն տեղամասերում, ընտրական տեղամասերում կկարողանա պահել իր ձայները եւ կհաղթի Սարգսյանին։ Այսինքն նրանք միշտ ստանում են, ես ուղղակի այսպես հա մի արձանագրում անենք ու շարժվենք։ Ձեր ասածից կարող ենք արդեն հետևություն անել, որ քաղաքագիտական նոնսենսը նման երկրներում ունենալ համակարգային ընդդիմություն, որը կարող է օրինակ ընտրական մեխանիզմերի միջոցով, հա, օրինական ճանապարհով հանրային լեգիտիմության ձեռքբերմամբ դառնալ իշխանություն կամ նույնիսկ, հա, քաղաքական ընդդիմություն նույն պարլամենտի կազմում։ Այսինքն քաղաքագիտական նոնսենս է առհասարակ համարել, որ գաղութում կարող է լինել անկախ եւ ինքնիշխան քաղաքական համակարգ։ Միաժեք համաձայնեմ, որ զարթված պետության պայմաններում, երբ որ իշխանությունը, այսինքն իշխանության բարձրագույն մարմինը, մարմինները ձևավորվում են թշնամու կողմից, ձևավորվում են արտաքին ուժի ներգործությամբ եւ արտաքին ուժի թելադրանքով, ապա ակնկալել, որ կարող է ընտրության միջոցով ժողովրդավարական ճանապարհով ձևավորվի պարլամենտ եւ այդ պարլամենտում ներկայացված լինի այսպես կոչված քաղաքական փոքրամասնությունը կամ ընդդիմությունը, քաղաքագիտական նոնսենսը։ Ես ինչի համար եմ սա առանձնացում եւ ֆիքսում, որովհետեւ շատ կարեւոր է, որ մարդիկ, ովքեր մեզ լսում են, հասկանան, որ ամբողջ հետ սովետական շրջանում, Հայաստանում, Հայաստանի Հանրապետությունում երբևէ չէր կարող լինել այնպիսի գործիչ, որը ունենար իսկապես ընդդիմադիր հայացքներ, գործեր ազգային ու պետական շահի ցիրում եւ հայտնվեր պարլամենտում երբևէ, այսինքն դա քաղաքագիտական նոնսենս է։ Այստեղից հետեւություն, որ բոլոր ժամանակների ընդդիմություններն այսպես կոչված, ովքեր տեղ են ունեցել ազգային ժողով կոչվածում, այսինքն պատգամավորի կարգավիճակ են ունեցել նույն ընդդիմադիր դաշտում, ապրիորի կարող ենք ասել, որ նրանք այս քաղաքագիտական տրամաչափից, տրամաբանությունից ելնելով, որ նրանք դերածո, շինծու ընդդիմություն են եղել բոլոր ժամանակներում, այդ թվում եւ Փաշինյան Նիկոլը եւ իր շրջանակը։ Ես ինչի համար եմ սա շեշտում, որովհետեւ եթե իսկապես մենք որպես կանխավարկած վերցնում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը շարունակում է արդեն 103 տարի մնալ օկուպացված տարածք, ապա օկուպացված տարածքում, ինչպես դուք ճիշտ նկատեցիք, դժվար է պատկերացնել, որ կարող է ձևավորվել ազգային իշխանություն։ Դա քաղաքագիտական իսկապես նոնսենս է։ Եվ ես առումով ուզում եմ, որ մեր հասարակությունը պատկերացում կազմի, թե դա պրակտիկապես, հա, կոնկրետ ինչպես է իրականացվում, ինչ գործիքակազմով է, հա, մետրոպոլյան տեղում, հա, իր ծայրագավառներում, իր գաղութացված տարածքներում կամ օկուպացված տարածքներում,
ձևավորում այսպես կշած քաղաքական ուղղայացեի հորիզոնական մակարդակները։ Մենք երևի պետք է հասկանալ այդ գաղութացված տարածքների ֆորմատները։ Գոյություն ունեն գաղութացված տարածքներ, որոնք ուղիղ գաղութ են հանդիսանում տվյալ պետությանը, եւ տվյալ պետությունը այնտեղ նշանակում է ինչ որ, ասենք, գեներալ գուբերնատոր, որը կառավարում է այդ գաղութը։ Շատ դեպքերում, երբ որ մենք ասում ենք մարդկանց, որ մենք գաղութացված տարածք ենք, մարդկանց մոտ ահա այսպիսի պատկերացում է, եւ նրանք տեսնում են, որ գուբերնատորը նշանակված չի եւ չեն հավատում դրան։ Բայց գա գաղութացման նաեւ այլ ֆորմատ։ Երբ որ գաղութարարը կարող են կոչել նեոգաղութացում կամ այո, կամ անգամ նեո չէ, այս ֆորմատը կար դեռ հռոմից սկսված, այսինքն երբ որ գաղութարարը ֆիզիկապես զորքերով չի մտնում եւ չի զավթում ինչ որ մի տարածք, սակայն այդ տարածքը եւ այնտեղ գտնվող ժողովուրդը գտնվում է իր վերահսկողության տակ եւ նա այնտեղ ստեղծում է ֆսևդոպետություն, ինչպես օրինակ մեր ճանկախության հռչակագրով ստեղծված սովետական Հայաստանի Հանրապետության, այսպես կոչված իր հավաճորդ ներկայիս Հանրապետությունը, չէ հռչակագրով, ճանկախության չհռչակագրով։ Ես դրան անվանում եմ չէ հռչակագիր, որովհետև ճանկախության հռչակագիր, որովհետև այդ հռչակագրով սահմանվեց, որ Հայաստանը դառնում է սովետական գաղութի ժառանգորդ։ Այն պարագայում, որ Հայաստանը չէր, որ հայ ժողովուրդը եւ Հայաստան ֆորմատը, այսպես կոչված սովետական Հայաստանի Հանրապետությունը, Հայաստան ֆորմատը չէր ձևավորվել գաղութի մեջ, ինչպես աֆրիկյան որոշ պետություններում կամ այո, այլ զավթման օկուպացիայի արդյունքում բռնակցվել էր նոր ձևավորված սովետական ռեժիմը, բոլշևիկյան Ռուսաստանը։ Կարևոր է ֆիքսել, որ զավթման պահին այդտեղ գոյություն ուներ պետություն։ Այո։ Այսինքն դա տարածք չէր, որտեղ բնակվում էին մարդիկ, նա միջազգայինորեն ճանաչված պետություն էր, որի պետը, որի պետականությունը, հա, որին պետական կանոնից բռնի կերպով զրկեցին տարածքները, ենթարկեցին անեքսիայի, օկուպացիան եւ ենթարկեցին անեքսիայի, բաժանեցին, մի մասը անցավ Թուրքիային ներկայիս, մյուս մասը կիսվեց Ադրբեջանի եւ Ռուսաստանի միջեւ, այսինքն մենք այս իրողությունների համատեքստում ենք ի վերջո պնդում անում, որ բոլոր, հա, հետ սովետական շրջանի բոլոր ղեկավարները, սկսած առաջին նախագահից մինչեւ գործող վարչապետը, դրանք մետրոպոլիայի կողմից սանկցավորված, նշանակված անձինք են, եւ հետեւաբար նրանց քաղաքական հետագիծը ուսումնասիրելիս երբեւե որևէ ժամանակահատվածում, այսպես կոչված ընդդիմադիր կարգավիճակի ժամանակահատվածը մենք չենք կարող անվանել դասական առումով ընդդիմադիր գործիչ կամ ընդդիմադիր քաղաքական ուժի գործնեության ժամանակահատվածը։ Այո, ես ուզում եի դրան, հա։ Հիմա տեսեք, ես մի օրինակ եի ուզում բերել, նաեւ աշխարհին ավելի հայտնի, դա այսպես կոչված Գերմանիայի դեմոկրատական հանրապետությունն էր, որը ստեղծվել էր սովետական միության կողմից, որը պաշտոնապես չէր հանդիսանում սովետական միության տարած, ՀԱԿ-ի անդամ երկիր էր, եւ այնպես ինչպես Հայաստանի Հանրապետությունը, եւ սովետական միություն, բայց սովետական միությունը այնտեղ նշանակում էր իր, ուրեմն, Վարշավյան պակտի բոլոր երկրները, մեն ԳԴՌ-ը չէր, Վարշավյան պակտի բոլոր երկրներում, այսինքն սովետական իշխանությունը կամ մետրոպոլիան, անկախ նրանից, որ նրանք ՄԱԿ-ի անդամ պետություններ էին, այսինքն նրանք իրենց դրոշը, զինանշանը, հա, իրենց պետական ատրիբուտիկան, սակայն ի վերջո ռեժիմները, որոնք կառավարում էին այդ տարածքները, օկուպացված տարածքները, ենթարկվում էին մետրոպոլիային։ Այն նույն կարգավիճակը ունեցել է Հայաստանը իր ստեղծման օրից եւ մինչ օրս։ Այո։ Ինչի համար պետք էր նաեւ ուրեմն կառավարել այն օղակները, որոնք կոչվում են պարլամենտական ընդդիմություն։ Ես ուզում առանձնակի նշել պարլամենտական ընդդիմության հանգամանքը։ Այո, շատ կարևոր է, որովհետև պետական կառավարման համակարգի անբաժանելի մասը, վերջո իշխանություն, եթե ասում ենք, նաև ենթադրում ենք նաև պարլամենտական կամ համակարգային ընդդիմություն։ Միանշանակ։ Եվ ավելի ճիշտ ձևակերպում կլինի ասել պարլամենտական փոքրամասնություն, որովհետև իշխանական ամենաբարձր օղակը դա ազգային ժողովն է, եւ նրա ցանկացած խմբակցություն եւ ցանկացած պատգամավոր հանդիսանում է իշխանության ներկայացում։ Այո, միանշանակ։ Եվ այս կոնտեքստում նաև մետրոպոլիային պետք էր, որ ազգային ժողովում գտնվի վերահսկելի փոքրամասնություն, այսինքն այն այդ փոքրամասնությունը չպետք է արմատական հիմնարար խնդիրներ բարձրացնի, պետք է սպասարկի մետրոպոլիայի շահերը, այո, չբարձրացնի որևէ ազգային խնդիր, որևէ ազգակենտրոն, պետականակենտրոն խնդիր, օրակարգում չհայտնվեն երբևէ այնպիսի հարցեր, որոնք քաղաքական բովանդակություն կունենան եւ քաղաքական նշանակություն կունենան, բոլոր հարցերը, որոնք այսպես կոչված սանկցավորված է եղել մետրոպոլիայի կողմից, որ
Իբր, հա, անդիմությունը պետք է օգտագործի իբր իշխանության ակադրվելու համար, դրանք որպես կանոն վերաբերել են ներպետական մանր խնդիրներին, ինչպես օրինակ կոռուպցիոն խնդիրներ, մարդու իրավունքների խնդիրներ, ինչ որ առանձին օլիգարխների հետ կապված, ինչ որ քաշքշուկ, ինչ որ մանր վեճեր նույն պարլամենտի ամբիոնից, որը մինչև այսօր էլ փաստացի շարունակվում է, հին ու նոր սև ու սպիտակ, այս սև ու սպիտակ խաղը, ի դեպ, շատ հետաքրքիր է, սև ու սպիտակ խաղը մեր հանրության մոտ բառացի, հա, կապվեց պարլամենտական 19 թվականի պարլամենտական ընտրությունների, չէ, քաղաքապետի ընտրությունների ժամանակ, եթե չեմ սխալում, Հայկ Մարությանի, մենք սպիտակներն ենք, նրանք սևերն են հայտնի արտահայտությամբ, բայց մարդիկ իրապես պետք է հասկանան, որ սև սպիտակ խաղը միշտ է, եղել եւ այնպես չի, որ ինչ որ մեկի հա կողմից դանդերմուծվեց, ուղղակի քանի որ մեր հասարակությունը քաղաքականապես քաղաքական բարձր հա գիտելիքներ չունի, ցավոք սրտի իր սև սպիտակի ընկալումը սկսվեց մեկնարկեց այդ ժամանակահատվածից եւ դրանից հետո ընկած ամբողջ ժամանակահատվածը հատուկ ծառայությունների հատուկ միջոցառումը դարձավ այն կարևոր գրավականը, որի միջոցով գործող իշխանությունը անընդհատ հա իրեն վերարտադրելու եւ իր դիրքերը ամուր պահելու համար օգտագործում է։ Պայմանական ասած չի կարող հա իշխանությունը այստեղ հիմա էլ հակառակ տեսակի ընդդիմությունն է ձևավորվել, այսինքն գործող հեղափոխական ճակերտների մեջ իշխանությունը գործադիր ֆունկցիոնները իր ձեռքն է վերցրել, նաև ազգային ժողովում մեծամասնությունը, իսկ այն ընդդիմությունը, որը այսպես կոչված մերժվածներն են, հա, պետք է դիրքավորվեն ոչ թե որպես մերժվածներ, որպես սևեր, եւ նրանց ֆոնիվը որպես իրենք սպիտակ երևեն, բայց սպիտակ ու սևի համախառնելու դեպքում մենք ստանում ենք գորշ զանգված, մենք բոլորս գիտենք, երեխաներս գիտենք, որ սպիտակն ու սևը եթե խառնվում է դառնում է գորշ։ Հիմա այս գորշությունը, որ մենք ունենք ազգային ժողովում ժողով կոչեցյալում եւ ընդհանրապես քաղաքական միջավայրը, որը որ մենք հա կարող ենք, թե սա քաղաքական դժվար է կոչել, քաղաքագիտական առումով սա քաղաքական նույնիսկ չի, բայց այնուհանդերձ այն դերակատարների առումով այս գորշ միջավայրի գորշ գործիչներ են եւ այս գորշության պատճառը, ինչպես արմատական պատճառների մասին մենք խոսեցինք, ես նորից վերադառնալով նախորդ մտքիս, որ փորձենք մեր հասարակությանը իսկապես ներկայացնենք այն մեխանիզմ ու մեթոդաբանությունը, թե ինչպես է մետրոպոլիան օրինակ իր կողմից վերահսկվող տարածքներում, որը ինչպես մենք ճիշտ նշեցինք, ունի թեև պետականության հա հատկանիշներ, առերևույթ, արտաքին հատկանիշներ, դրոշ, գերբ, զինանշան, մակի անդամ, երկիր, բայց այնուհանդերձ ուղիղ կախվածության մեջ է մետրոպոլիայից եւ մետրոպոլիայի ենթակայության տակ գտնվելու պայմաններում որևէ այլ տարբերակ չկա, քան այն կառավարման մեթոդաբանությունը, որը ասենք կիրառում է կախյալ տարածքները իրեն հա ենթակայության կամ հպատակության տակ պահելու համար։ Օրինակ, մենք այս վերջերս Ուկրաինայի իրադարձությունների հետ կապված մենք տեղեկացանք, որ թեև մենք ասելով հանրությունը, թեև իրազեկված մարդի գիտեին, որ ԿԳԲ-ի սովետական ԿԳԲ-ի ժամանակ դեռ գործում էր այսպես կոչված 5-րդ վարչությունը, որը զբաղվում էր սովետական տարածքի, սովետական հանրապետությունների տարածքում մետրոպոլիայի քաղաքականության ապահովման, այսինքն հատուկ ծառայությունների գործի կազմիչով քաղաքականության կամ վերահսկողության ապահովման գործառույթը։ Հիմա մենք տեսանք Ուկրաինայում բացահայտված ռուսական գործակալներ, որոնք մեկը խնամին էր Պուտինի, որը փոխանակվեց Ազովստալի ուկրաինական մարտիկների հետ, որը հիմա եւս էլի ակտիվ օգտագործվում, այսինքն այս կազմակերպության մասին մենք իմացանք ուկրաինական հարությունը, իմացավ ուկրաինական իրադարձությունների ժամանակ, բայց եկեք մի փորձենք հասկանալ, եթե այս կազմակերպությունը եղել է, ապա այն մեթոդաբանությունը, գործիքակազմը, որը կիրառվել է օրինակ Ուկրաինայում, բնականաբար կիրառվել է նաեւ մյուս կախյալ տարածքներում, եւ հիմա այս առումով փորձենք սա հասկանալ, հատուկ միջոցառումների շարք, որը ինչպես ժամանակին 20 թվականին ձևակերպեց Շոյգուն, հատուկ օպերացիա էր, վերավարտվեց հատուկ օպերացիայով եւ հետո նորից շարունակվեց հատուկ միջոցառումների շարքով, կարծես հա այս պրոցեսը մի ընդհանուր հատուկ միջոցառում էր, որը առանձին ֆազաների էր բաժանված, որտեղից որոնցից մեկը պետք է լիներ այսպես ասած տակ ֆազան կամ ռազմական ֆազան։ Հիմա այդ չնայած ռազմական ֆազան մեր դեպքում երկու անգամ տեղ ունեցավ, որտեղ մի անգամ էլ դա տեղ ունեցավ 16 թվականին։ Իհարկե 16 թվականի, այո, շատ կարևոր է վերադառնալ նաև 16 թվականի հատուկ օպերացիային, որովհետև այս հատուկ միջոցառումներին հաջորդող հատուկ օպերացիաներին եւ դրանցից նետո նորից շարունակվող հատուկ միջոցառումները ցույց են տալիս, որ այն ցույց են տալիս ենթատեքստը կամ բեքգրաունդը այն process-ների, որոնք այսօր հենց այսօր տեղի ունենում, այսինքն
այն քաղաքական կամ ապակաղաքական վարքագիծը, որը դրսևորում է ներկայիս գործող կառավարությունը, պատճառ հետևանքային կապի մեջ է այն հատուկ միջոցառումների ընթացքում ձևավորված պրոցեսների, որոնց մասին հարկ է խոսել։ Օրինակ, մենք խոսը մեր զրույցի նախաբանում նշեցինք, որ ստեղծվեց եւ դրան առադարձանք, թե ինչ համակարգի շրջանակներում եւ ինչ նպատակներով են ստեղծվում այսպես կոչված անդիմադիրները, բայց այստեղ մի շատ կարեւոր առանձնահատկություն կա, քանի որ մենք արդեն, հա, հետընթացս ենք նայում, ռետրոսպեկտիվ ենք նայում իրավիճակին, քանի որ մենք արդեն գիտենք պատերազմը, 44-օրյա պատերազմը ի վերջո, տեսնում ենք արդեն ինչ նպատակ էր հետապնդում իրապես եւ ինչ խնդիրներ էր դրված այդ ժամանակ, լուծվելիք ինչ խնդիրներ էր դրված, մենք սկսում ենք հասկանալ, թե ինչի տեղի ունեցավ 15 թվականի այսպես կոչված լիբերալ քաղաքական ուժերի ձևավորման շքերթը, թե ինչպես այդ ուժերը հետագայում միավորվեցին եւ այսպես կոչված ձևավորեցին ելք կոչված դաշինքը, թե ինչպես մինչ այդ, հա, 16 թվականին ապրիլյան պատերազմի ժամանակ ստուգվեց հատուկ միջոցառման շրջանակներում, ստուգվեց, ինչպես կոմանդոսներ երջանկա հիշատակ նշում, դա եթե ժանոք ուղագործում էին սա պատերազմ է, ապա ինքն ասում էր, որ դա ինքը ռուսախոս էր, չէ՞, это не было войной, это было разведка боем. Եթե չես խնում, բառացի այդպես էլ ինքը նկարագրում էր. Այսինքն մարտով հետախուզվում էր ոչ թե Հայաստանի Հանրապետության ռազմական կարողությունները հակադարձելու պատերազմում, հա, էֆեկտիվ գործելու կարողությունները, այլ ստոգվում էր հանրության տրամադրությունները, ստոգվում էր թե մանավանդ մենք պիտի հիշենք եւ հասկանանք, որ այդ պատերի եւ 16 թվականի եւ 44-ը պատերազմները, նրանք կազմակերպված էին ռուս-թուրքական պայմանավորվածությունների, այո, հենց դրա մասին է խոսքը, այսինքն եթե կներեք, ես ուղղակի հարցս ամփոփեմ, որպեսզի դու կարողանաք հարցի շրջանակներում ծավալվել, տեսեք, քանի որ մենք արդեն, հա, դրա համար ասեմ, ռետրոսպեկտիվ, եթե մենք արդեն նայում ենք տեղի ունեցածին, մենք արդեն հասկանում ենք, թե ովքեր էին կանգնած, ինչ ուժեր էին կանգնած այդ իրադարձությունների հետևում, մենք հասկանում ենք, որ դա ռուս-թուրքական պայմանավորվածություններն էր, որը պետք է կյանքի կոչվեր, սակայն անհրաժեշտ էր հասկանալ հայաստ բնակչությունը, ժողովուրդը, քաղաքացին, հայը եւ ողջ հայությունը ինչպես կընկալի, օրինակ, հա, 7 շրջանների հանձնումը, Արցախի փաստորեն Արցախի հանձնման այդ միաժամանակ, այսինքն որտեղ պլանի մեջ ամբողջությամբ պետք է Արցախը 7 շրջաններով հանձնվեր, 7 շրջաններով ճակերտավոր հանձնվեր Ադրբեջանը, իսկ Արցախում տեղակայվեին ռուսական զորքերը դեռ այն ժամանակ, դա այն ծրագրի մեջ կար, ուղղակի 16 թվականին փորձ արվեց ստուգելու, թե ինչ հանրային տրամադրություններ կան Հայաստանում, եւ այս փորձի շրջանակներում պարզեցին, որ Հայաստանի հայ ժողովուրդը, հա, պատրաստ է մարտնչելու, պատրաստ է դիմակայելու եւ պատրաստ չէ այդ ռեժիմին թույլ տալու, որպեսզի նա իրականացնի իր կուրատորների, իր տերերի ծրագրերը։ Այո, եւ այդ առումով շատ կարեւոր էր, այո, շատ կարեւոր էր այդ առումով արդեն, հա, հատուկ, այսինքն այն հատուկ ծառայության կենտրոնը, նույն 5-րդ վարչությունը կամ ինքը ԿԳԲ-ն սկսեց մտածել, ապա ինչ անել, որ ծրագիրը իրացվի եւ հնարավոր լինի ծրագրի հետեւանքները, այսինքն առաջացած հետ պատերազմական վիճակը կառավարելի պահել, եւ ըստ իս ծրագրվեց մի հանճարեղ, հա, մի հանճարեղ լուծում առաջարկվեց Բարիս Բունի մաստով, իրոք հանճարեղ լուծում առաջարկվեց, գտնել մեկին, ով հարային ընկալման մեջ այլևս, հա, այդ թիրախավորված գաղճ միջավայրի ներկայացիչը չէ, այդ մերժվածը չէ հասարակության կողմից, հա, եթե հիշում եք, նույնիսկ կարկախոսներ, քայլանենք, մերժենք Սերժին, այսինքն թիրախը չի, որին նկատմամբ ամբողջ, հա, հանրային ապելությունը, հա, սևեռված է, այլ ընտրենք մեկին, ում այդ հանրությունը ինքը իր ուսերի վրա կբերի իշխանության, կհավատա նրա իր կողմից ընտրված լինելուն, կհավատա նրա ազգային ու պետական շահը սպասարկելու կարողությանը եւ կվստահի փաստացի իր ապագան։ Այսինքն այս հատուկ բարդ միջոցառումը, կարծում եմ, վերջնականապես որոշում կայացվեց եւ իրականացման արդեն ճանապարհին կանգնեց 16 թվականի 40-ը պատերազմից հետո։ Ես 3 կետի վրա կանդրադառնամ։ Ինչի ես նշեցի Ռուսաստանի հանգամանքը, ռուս-թուրքական պայմանավորվածությունը, որովհետեւ Ռուսաստանի համար գաղտնիք չէ հայկական Հայաստանի պաշտպանունակության գաղ, որևիցե հարց։
Այսինքն Ռուսաստանը անգիր գիտի, թե Հայաստանի բանակը ինչ ունակություններ ունի, ԱԱՑ-ն ընդհանրապես իր ֆիլիալն է, այսինքն կներեք, եթե հիշենք, որ նույնիսկ այսօր ԱԱՑ-ն իր կազմավորման սկիզբ է համարում ՉԵԿ-ի, այսինքն կամ Չրեզվիչայինի կոմիտեի, բոլշևիկյան Չրեզվիչայինի կոմիտեի հիմնադրման օրը։ Ըստ որոշ խոսակցությունների ԱԱՑ-ի շենքում դեռ Ձերժինսկու նկարը կախված։ Ես չեմ բացառում, որ այդ նկարը անպայման լինի։ Ես չեմ կասկածում, ոչ թե չեմ բացառում, չեմ կասկածում։ Այսինքն Ռուսաստանի համար դա գաղտնիք չէ, բայց նաև պետք է հասկանալ հանրության արձագանքը, ինչպիսին կլինի։ Եվ ակնհայտ էր, մանավանդ 16 թվականից հետո, ակնհայտ էր, որ հանրությունը պատրաստ չէ հող հանձնելու։ Եվ այո, եւ իշխանությունները հիշում եք, շրջանառվում էր հող հանձնողին կհանձնեն հողին։ Այո, եւ օրվա իշխանությունները չէին կարող դա անել, այսինքն Սերժ Սարգսյանական իշխանություն չէր կարող դա անել։ Փորձ արվեց, բայց փորձ արվեց ստուգելու համար։ Հնարավոր է, թե հնարավոր չէ։ Պարզվեց, որ հնարավոր չէ։ Պարզվեց, որ հնարավոր չի, բանակը դիմադրեց հանրությունը ակնհայտ ցույց տվեց։ Հիշենք նաև հայտնի 800 հեկտարի պատմությունը, երբ ներկայացվեց իշխանության կողմից, որ դա ընդամենը մի քանի հենակետեր են կամ մի քանի ոչ պիտանի բարձունքներ են, որից հետո Ժիրեր Սեֆիլյանը ուղակի փաստերով ներկայացրեց, որ դա ոչ թե մի քանի, այլ ստրատեգիական տարածք է, որի նկատմամբ հսկողություն սահմանելու հետևանքով թշնամին կարողանում է էֆեկտիվ ներազդեցություն ունենալ Թալիշի, Մատաղիսի, այսինքն ամբողջ հյուսարևելյան հատվածի նկատմամբ։ Իշնել հետո մենք իդեպ տեսանք, իշնել հետո մենք տեսանք այդ պլազդարմի զավթման արդյունքում, տեսանք ինչքան արագ անկեց, այսինքն հանձնվեց Թալիշը, ինչքան արագ պարտության մատնեցին Մատաղիսը եւ այլն, այսինքն այդ են բարձունքներն ու տարածքներն են, որից թշնամին կարողացավ ասում են էֆեկտիվ, հա, մխրճվել մեր պաշտպանական։ Ես հիմա չեմ ուզում այդ հարցի ռազմական կողմը։ Չէ, իհարկե, դրա համար եմ ասում, սա ռազմական չի, ուղղակի ես ուղղակի հիշեցի, հա, այդ ինչ իրադարձությունները ժամանակ հատված ընդունել։ Իսկ հարցի արդեն հանրային եւ քաղաքական կողմը ո՞րն էր, որ հանրությունը իր համաձայնությունը չտվեց, անգամ փոքր, հա, եթե անգամ ներկայացվում էր, որ մենք 600 կամ 800 հեկտար ենք հանձնել, իշխանությունները փորձում էին ներկայացնել, որ դա փոքր մաս է, բայց հանրությունը իր համաձայնությունը դրան էլ չտվեց։ Եվ արդեն կայսրության համար պարզ դարձավ, որ ներկա իշխանությունները, Սերժ Սարգսյանական իշխանությունները չեն կարող հանձնել Արցախը, այսինքն հանրությունը կնդվզի։ Ինչի մեջ նաև եւս մի անգամ ինք կարծիքով եւս մի անգամ իրենք հավաստիացան հայտնի, հա, ՊՊՑ գնդի իրադարձությունների միանշանակ, այսինքն այն մի քանի, հա, ազգային իրոք ազգասեր, հայրենասեր մարդկանց խմբի գործողությունները եւս մեկ անգամ մետրոպոլիային, հա, ցույց տվեց, որ Սերժ Սարգսյանը իրավիճակը այլևս չի կառավարում, այսինքն ինքը հնարավոր, արդեն պլանավորված պատերազմի արդյունքները չի կարող սպասարկել։ Չի կարող սպասարկել։ Եվ քանի որ հանրային, հիշ, եթե հիշենք այդ գնդի, հա, իրադարձությունների օրերը, ապա հանրային ընկալման մեջ, հա, ես ուզում եի հենց սասնած ծրերի գործողությունների նկատմամբ կար բացարձակ լոյալություն։ Ինչը եւս մեկ անգամ ոչ թե լոյալություն, աջակցություն եւ առնվազն լոյալություն, այսինքն սա եւս մեկ անգամ դարձավ թելադրող մետրոպոլիայի համար, որ պետք է գործել ոչ գծային, պետք է գտնել մի ալտերնատիվ տարբերակ, որը կփոխի համաձայնի, չեմ համաձայնի, իրենք բավականին գծային գործեցին եւ հայտնի մեխանիզմներով գործեցին։ Չէ, մեխանիզմները հայտնի են, իրականում մեխանիզմները գծայինը, մենք գիտենք հատուկ ծառայությունների մեխանիզմները, որ իրականացված, դրա մասին խոսեցինք։ Դա իսկապես գծային, այսինքն հատուկ միջազգային շփում։ Հանրային բանը, բայց եկեք համաձայնենք, որ կոնկրետ, հա, ոչ գծային էր մոտեցումը։ Եթե մինչև այդ, հա, ամբողջ մետրոպոլան իր ամբողջ ուժը, բոլոր ռեսուրսները կենտրոնացրել էր մի խումբ, մի շրջանակի վրա, որը, հա, ուժով եւ բռնությամբ եւ խարդավանքով անընդհատ պահվում էր եւ հերատադրվում էր իշխանության մեջ, գտան, որ իսկ ինչի չանեն հակառակը։ Եթե ժողովուրդը անընդհատ ուզում է արդար ընտրություններ, ուզում է իր կողմից ընտրված ղեկավար, եկեք տանք այդ ղեկավարին նրան։ Եվ նույն այդ ղեկավարը մեր ղեկավարն է։ Այո, բայց ասում եմ, նա շան տղա է, բայց մեր շան տղան է։ Այն ռուսերը ասում են, on sukinsin, on nash sukinsin, հասկանու՞մ եք, այսինքն այս քաղաքագիտական, հա, այս բանը, այս իդեոլոգիան իրականում գործում է, այսինքն ի՞նչ տարբերություն մետրոպոլիայի համար, հա, թե ով է կոնկրետ երկրի ղեկավար եւ ի՞նչ ճանապարով է եկել ստանձնել այդ ղեկը։ Եթե կառավարողը
ի վերջո ես եմ։ Այո։ Իր համար տարբերություն չկա, տարբերություն կա հանրության համար։ Այո, իհարկե։ Եվ հենց հասնած ծրերի ապստամբության ժամանակ հանրության արձագանքն էր, որ ոչ միայն կայսրության, այլ նաև ամբողջ աշխարհին բերեց այն համոզման այն համոզմունքին, որ կատարված գործողություն ապստամբություն է, որովհետև ավտորիտար ռեժիմի այդ վախի մթնոլորտում տասնյակ հազարավոր մարդիկ, ովքեր որ անգամ չէին ճանաչում այդ անձանց, դուրս եկան փողոց եւ սկսեցին բացականչել, որ մենք սասնացուր ենք։ Այսինքն, ահա այս գործողություն, այս աջակցությունը ապացուցեց, որ սասնացրերի գործողությունը ոչ թե ահաբեկչություն է, այլ ապստամբություն է։ Եվ այո, կայսրությունը կենտրոնը հասկացավ, որ եթե նա փորձի Սերսարքսյանի միջոցով հանձնել Արցախը, ապա այս ապստամբությունը անխուսափելի է։ Եթե հիշում եք, միջանկյալ գործողություններ պլանավորեցին Կարեն Կարապետյան հատուկ միջոցառումը։ Այո, սակայն նրանք հասկացան, որ գոլորշի բաց թողելու համար այդ ժամանակ բայց նրանք հասկացան, որ Կարեն Կարապետյան հատուկ միջոցառումն էլ չի կարող Արցախը հանձնել։ Արցախը պետք է Կարեն Կարապետյանին պետք էր միջնաժամկետում բերեն, իմ կարծիքով։ Պետք էր Կարեն Կարապետյանի միջնաժամկետում բերել, այսպես ասած անցումային, հա, փուլ ապահովելու համար, որովհետև դի հաջորդեր դրան ազգային ժողովի ընտրությունները 17 թվականի, եւ այդ ժամանակահատվածում առաջեշտ էր ինչ-որ մեկը, որը այդ ընդհանուր նեգատիվը, հա, չեզոքացնի, գոլորշի բաց կթողի եւ կապահովի այդ նոր տեխնացուի, հա, անցումը կամ տրանզիտը իշխանությանը։ Այս տրանզիտը շատ հետաքրքրական է, շատ հետաքրքրական է, որ ժամանակահատվածում իսկապես շրջանառվում էր այն դրամաբանությունը, որ Սերգ Սարգսյանը, ով խոստացել էր, միջոց դրան էսը կանրադառնանք, ով խոստացել էր, որ չի 15 թվականի սահմանական փոփոխությունների արդյունքում, երբ որ ինքը հիմնավորում էր, թե ինչ էր դարձ, նա խոստանում էր, որ ինքը չի առաջադրվի վարչապետի թեկնածում, այսինքն այն վտանգները, որոնց մասին խոսում էր հանրությունը, որ ինքը կվերարտադրվի նորից իշխանության մեջ, ինքը բացառում էր։ Եվ այդ 16 թվականից հետո Կարեն Կարապետյանի գալով նա այդ հատուկ միջոցառման արդյունքում փորձեցին այսպես իմիտացիան շարունակել, որ տեսեք, Սերգ Սարգսյանը չի, հնարավոր թեկնածուն հանրապետականի Կարեն Կարապետյանն է։ Եվ արդեն, երբ որ խնդիրը արդեն, հա, պետք է լուծվեր, արդեն հասունանում էր ժամանակը, պետք է 18 թվականի վերջում խնդիրը պետք է լուծվեր։ Հասկացա, այդ նույն թեկնածունները, նույն շրջանակները, ովքեր պետք է հետո դերակատարում ունենային, մցվեցին պարլամենտ։ Այո, եւ խնդրում եմ ստեղից շարունակեք։ Եվ անհրաժեշտ էր մի իշխանություն կամ մի մարդ Մոսկվային, որը կգար իշխանության, այսպես արտաքինից ժողովրդական լայն զանգվածների ալիքի միջոցով։ Եվ այն երկբա անվերապա լեգիտիմ ճանապարով։ Ես չեմ կարող ասել, որ դա արևույթ լեգիտիմություն է, արտաքին դրսևորում է։ Դա արևույթ լեգիտիմություն է, բայց այդ պարագայում կար ժողովրդի շատ մեծ զանգվածի, գրեթե բացարձակ ամբողջ ժողովրդի աջակցությունը, եւ նաեւ այս կոնտեքստում, երբ որ Սերգ Սարգսյանը նորից հայտարարեց, որ ինքը պատրաստում է դառնալ վարչապետ, սա մի նոր ստիմուլ էր ժողովրդին նրա դեմ ընդվզելու։ Եվ բերվեց Նիկոլ Փաշինյանի հայտնի ուրեմն քայլերթը Գյումրիից սկսված, այո, որը նմանակում էր Ստամբուլյան հայտնի քայլքը, որը որ պետք էր, հա, տեղափոխվեին դեպի Անկարայից Ստամբուլ, այնտեղ հեղափոխական գործողություն սկսեին, ընդեմ մի խոսքով շատ որը հասավ Երևան, որը հասավ Երևան ի վերջո, հա, որը Ստամբուլ չհասավ, հասավ Երևան, որտեղ Ստամբուլային երթը մի քիչ ավելի շուտ էր եղել եւ ավարտվել էր, հա, եւ Երևանում սկսվեցին որոշակի գործընթացներ։ Հիշեցնեմ, որ երբ որ երթը հասավ Երևան, Երևանում տեղի ունեցավ հանրահավաք եւ Նիկոլ Փաշինյանը եւ իր աջակիցները կարողացան փակել Մաշտոցի Պողոտան, այսինքն ֆրանսիական հրապարակը եւ այնտեղ տեղադրել վրաններ։ Այս ժամանակ ես հիշում եմ իմ խցակիցներից մեկը Բանտում մարդ, ով որ քաղաքականապես ոչ կոմպետենտ մարդ էր, չէր զբաղվել քաղաքականությամբ։ Կներեք, ես ուղղակի հիշեցնելու կարգով ես վստահ եմ, որ ձեզ բոլորն էլ ճանաչում են եւ գիտեն ինչի համար եք հայտնվել այդ խցում։ Այնուհանդերձ հիշեցնենք, որ Գևորգ Սաֆարյանը հայտնվել էր խցում, որովհետև հանդգնել էր
Amanuria, ha, orerin tonatsar, tonatsar tegadrel operai hraparakum, ընդամենը, այսինքն ես գործողության համար Գևորգ Սաֆարյանը մեղադրվեց, եթե չեմ սխալում, ոստիկանության նկատմամբ բռնություն գործադրելու մեղադրանք առաջադրվեց, մարդ ազատազրկվեց եւ արդեն խցակցից չարունակեց։ Եվ խցակիցս այսպես զգալով կամ հասկանալով, որ տեղի են ունենում մի շարք անհասկանալի պրոցեսներ, ինձ ասում էր, որ դու փորձել ես ազատության հրապարակում, որը երթևեկելի մաս չի, բանուկ մաս չի, նոր տարուն տեղադրել տոնածառ և քեզ բանտարկել են, բայց Նիկոլ Փաշինյանը և իր աջակիցները վրաններ են տեղադրում, վառարաններ են տեղադրում, վրաններ են փողոցի վրա փակելով փողոցի, և նրանց ոչ մեկ մոտ չի գալիս։ Այսինքն անգամ ոչ կոմպետենտ, այսպես ասենք, մարդկանց համար, որ ընդհանրապես քաղաքականությամբ երբևէ չէր տարկրվել, չէր զբաղվել, չէր զբաղվել, այո, մարդկանց համար հասկանալի էր կամ գոնե կասկածելի էր կամ գոնե անհասկանալի էր, թե ինչ է կատարվում։ Ես հիշեցնեմ, որ եթե մենք ազատության հրապարակում թղթե վրան էինք դնում գետնին, սիմվոլիկ փոքրիկ թղթե վրան, այդ թղթե վրանի շուրջ հավաքվում էին տասնյակ ոստիկան։ Ամբողջ ոստիկանական զորքերը։ Տասնյակ ոստիկաններ։ Իսկ եթե ինչ-որ մեկը հանկարծ իր ձեռքում վրան ունենար, չդներ գետնին, ուղղակի իր ձեռքում վրան ունենար, նրան բերման էին։ Չմոռանանք, ոչ մի քանի օր առաջ 102-րդ ռազմաբազայի հատվածում, երբ որ փորձ կատարվեց վրան տեղադրել եւ այդ եղանակով, հա, իրենց կարծիքը կամ հայացքները, հա, ներկայացնել եւ ուղղակի նստածույցի իրականացման միջոցով իրենց անհամաձայնությունը հայտնել այն գործողությունների, որոնք Ռուսաստանը իրականացնում է Բերձորի Միջանցքի հատվածում, մեր Արցախահայության նկատմամբ, հանդիպեց ոստիկանության կոնկրետ, հա, արգելքին։ Ինչպես եղել է միշտ։ Ինչպես եղել է միշտ, այսինքն բացի եւ մի պարադոքսալ բան, 21-22 թվականին ամռանը ամբողջ Երևանը պարալիզացված էր, վրանային ճամբարներ էին կառուցել այսպես կոչված անդիմադիրները, հա, եւ ոչ մի քննություն, եւ ոչ մի քննություն, բայց խնդրում եմ վերադարձեք այն դրան էլ կանդրադառնալ, այն որտեղից է։ Հիմի Նիկոլ Փաշինյանը եւ իր աջակիցները փակեցին 2018 թվականին փակեցին Ֆրանսիա հրապարակը, ամենաբանուկ փողոցն է, երկու փողոց, այնտեղ տեղադրեցին վրաններ եւ նրանց ոչ մեկ ոչինչ չեր ասում։ Այսինքն արդեն լուրջ կասկածներ կային, որ տեղի ունենում համագործակցություն, չնայած ցավոք հետագա պրոցեսները որոշակի սխալ միֆեր ստեղծեցին բոլորիս մոտ։ Հետագայում ներեք, այստեղ ճշտումը ցնենք, ոչ թե բոլորիս մոտ միֆեր ստեղծեցին եւ հատկապես սխալ միֆը, ինչ վերաբերում է, հա, այն գործընթացին, որը այն հատուկ միջոցառմանը, որը իրականացվում էր, մարդիկ, ովքեր իրոք իրազեկ են եւ խորապես հասկանում են քաղաքական պրոցեսները, իրենք իրոք տեսնում էին դա, որ դա այդպես է տեղի ունենում։ Սակայն մի շատ կարևոր հարց կա, որ պետք է այստեղ շեշտադրում անենք։ Այն քաղաքական, իրապես, հա, քաղաքական ազգային շրջանակները, ովքեր այդ ժամանակահատվածում աջակցում էին հեղափոխական պրոցեսներին, թեև շատ քաջ գիտակցում էին, որ պրոցեսները խորքային, խորապես հեղափոխական չեն եւ ըստ էության հեղափոխական չեն, սակայն մի կարևոր պայման կար աջակցելու դրան, որովհետեւ ժողովուրդը, հայ մարդը, ի վերջո կարծես սկսեց հավատալ, որ իրենից ինչ որ բան իսկապես կախված է, որ ինքը կարող է, հա, կամային, հա, գործողություն կատարել, այդ նյուանսներին կարադառնանք, թե ինչպես քանակը ձևավորվեց։ Հիմա դրան էինք գալիս, ես ուղղակի առաջ անցնելով ասացի։ Այսինքն, եթե մենք ֆիքսում ենք այն հանգամանքը, որ մարդիկ իսկապես մտածեցին կամ իրենց համոզմունքը դարձավ, որ իրենք ի վիճակի են ձևավորելու քաղաքական կամք եւ փոխելու իշխանություն, դա շատ կարեւոր է, այդ գործընթացին իրոք անհրաժեշտ էր աջակցել։ Եվ ընդհանրապես միշտ պետք է աջակցել մարդու, հա, այդ մղմանը, որ ինքը իսկապես գիտակցում է, որ ինքը կարող է կամք ձևավորել եւ իր կամքը թելադրել իշխանության այս պահին, հա, իր անունից իշխանություն իրականացնողին։ Սա շատ կարեւոր հանգամանք է եւ այդ առումով միֆ է այլ բան, որ հեղափոխություն էր, եւ միֆ է այլ բան, որ այդ ժողովուրդը ինքնաբերաբար հավաքվեց։ Ինքնաբերաբար չհավաքվեց, այդ ժողովրդին հավաքեցին տարբեր հատուկ միջոցառումների միջոցով։ Խնդրեմ, այ նյուանսը ստեղ է, որ մենք պիտի հասկանանք, որ այդ ժողովուրդը ինքնաբերաբար հավաքվեց իր տեսանկյունից, այսինքն մարդը իր տնից առանց որևէ հարկադրանքի դուրս եկավ փողոց, սակայն գլոբալ պրոցեսները կազմակերպվում են այնպես, որ մարդը անխոչնդոտ կարողանա դուրս գալ փողոց։
Եվ շատ կարևոր էր հասկանալ, որ ժողովրդի տեսանկյունից դա հեղափոխություն էր, բայց հեղափոխության առաջնորդները հասկանում էին, գիտեին, որ իրենք որևէ հեղափոխություն չեն կատարելու։ Եվ այս լայն զանգվածների աջակցության արդյունքում Նիկոլ Փաշինյանը բերվեց իշխանության։ Հետագայում ինչ տեղի ունեցավ, Նիկոլ Փաշինյանի դաշնական դիրքի արդյունքում մենք կորցեցինք Արցախի զգալի տարածքները, ինչը հայ ժողովրդի մոտ առաջացրեց մեծ ընդվզում իշխանությունների նկատմամբ։ Եվ ես անդրադառնամ արդեն այսպես երրորդ կետին, որից հետո Մոսկվայի կողմից դուրս բերվեցին այսպես կոչված սևերը կամ մերժվածները։ Եթե պատերազմի այդ նոյեմբերի, այո, նոյեմբերի 9-ի, նոյեմբերի 9-ի պայմանագրից հետո դուրս գար փողոց մի մարդ, որին ոչ մեկ չէր ճանաչում, եւ ասել, որ ինքը կազմակերպում է իշխանությունների դեմ գործողություններ, ապա ինքը լայն զանգվածներ կավակեր։ Բայց Մոսկվան դուրս բերեց փողոց նրանց, ում ժողովուրդը ատում էր։ Եվ եթե ժողովուրդը գիտեր գնալ նրանց հետևից, նա պիտի գնար իր կողմից ատելի մարդկանց հետևից, ում ինքը տապալել է 2010-ին։ Եվ բնազդաբար դա չարեց։ Եվ բնազդաբար եւ վախերով, որ այո, վախերով եւ բնազդաբար, ինքը պատանամ բնազդը անցյալի վախերը, այո, որ հանկարծ հները չվերադառնան։ Հանկարծ նախկինները չվերադառնան։ Այո, հանկարծ նախկինները չվերադառնան։ Իրականում սա օպերացիա էր, որպեսզի նախկիններն ու ներկաները, որոնք հանդիսանում են Մոսկվայի ենթակայության տակ երկուսն է, սևերն ու սպիտակները, որպեսզի երկուսն էլ մտնեն իշխանություն, երկուսն էլ մտնեն պարլամենտ, եւ մենք դա տեսանք 21 թվականի հատուկ հերթական միջոցառման արդյունքում, երբ որ Մոսկվայի քվոտայով ձևավորվեց այսպես քշված ազգային ժողովը, որի մաս կազմեցին մերժվածները եւ հեղափոխականները, ինչը շատ հետաքրքիր է, որովհետեւ եթե մի մասը հեղափոխականը, պարադոքս է առաջանում։ Հեղափոխությունը ասելով մենք միշտ հասկանում ենք, որ հեղափոխությունը այն երևույթն է, երբ իսկապես օրենքը մի կողմ է դնում։ Օրենքն օրինականությունը ինքը, հա, ուղղակի որպես երևույթ քաղաքագիտական հեղափոխությունները, որպես կանոն, այդ պահին գործող օրենքներն ու օրինականությունը դնում են մի կողմի, գործում են հեղափոխական օրենքներով, ստանում են որոշակի միջնաժամկետ, հա, միջնաժամկետում գործում են հեղափոխական օրենքներով, իրավիճակը կայունացնում են, հեղափոխության նպատակներին հասնում են, հետո նոր ձևավորում են կայուն իրավակարգը, որին արդեն, հա, բնականաբար, որի պայմանները արդեն բոլորի համար դառնում են պարտադիր։ Մեր հանրության մեջ դեպքում դա այդպես չեղավ, մեր դեպքում հարաբերական մաս ցավոք սրտի չի գիտակցում, այ ինչ բան է հեղափոխություն։ Հենց դա է խնդիրը, հեղափոխություն բանը, որ օգտագործում են եւ իրենց ասում են հեղափոխական իշխանության, հենց այստեղ է, որ այդ միֆը, եթե միֆերի մասին ենք խոսում, այս միֆը այդտեղ է։ Չի կարա այդ process-ը կոչվի հեղափոխություն, եթե ինքը, հա, առաջի իսկ օրվանից իրեն հրճակում է, որ ինքը գործելու է գործող օրենքների շրջանակներում։ Հեղափոխությունը ապրիորի չի գործում գործող օրենքների, հակառակ դեպքում դա հեղափոխություն չի։ Այսինքն նպատակը ո՞րն է։ Ուրեմն կա բռնություն, պետական բռնություն, որի դեմ ընդվզում է, ապստամբում է ժողովուրդը։ Հեղափոխական ճանապարով տապալում է, հա, իր նկատմամբ բռնություն գործադրողին եւ հետեւաբար տապալում է կամ մերժում է նրա կողմից ընդունված կարգն ու կանոնը կամ հասարակական կարգը կամ իրավակարգը, որից հետո ձևավորում է հեղափոխական կառավարություն, հեղափոխական կառավարությունը իրականացնում է անցումային, հա, ժամանակահատվածին բնորոշ գործողություններ ու գործընթացներ, որից հետո իրավիճակը կայունացնում է եւ ստեղծում է կայուն իրավակարգ։ Այս ամբողջ կառուցակարգի մեջ մեր դեպքում բացակայում հեղափոխություն բառը, որովհետև չէ, պետք է հասկանալ իսկ որն է տարբերությունը հեղափոխության եւ իշխանափոխության։ Այստեղ է, որ հանրության լայն զանգվածները չեն ընկալում, որ հեղափոխական ճանապարով իշխանության եկած մարդիկ, այսինքն իշխանության փոփոխությունը հեղափոխական ճանապարով, դեռ չի նշանակում հեղափոխություն։ Հեղափոխությունը դա ամբողջ պետական կառավարման համակարգի փոփոխությունն է։ Դա էլ ասում է, այսինքն բռնություն իրականացնողին, ավելի պարզ ասենք, Գևորգ ջան, բռնություն իրականացնող համակարգը, հա, կազմակերպվում է ամբողջությամբ։ Այստեղ շատ կարևոր է հասկանալ, որ համակարգն է բռնություն գործադրում, այլ ոչ թե ոչ թե անձինք, այլ համակարգը, բռնություն իրականացնող համակարգի դեմ ընդվզում է, հա, ժողովուրդը, ապստամբում է, ապստամբության արդյունքում հեղափոխական, հա, գործիքակազմի միջոցով, այսինքն դա ենք ասում, երբ որ գործիքակազմն է հեղափոխական, ինքը process-ը ապստամբությունը ընդդեմ բռնության։ Ապստամբության արդյունքում հեղափոխական գործիքակազմի միջոցով տապալվում է, հա, այդ բռնություն իրականացնող համակարգը, որից հետո
այդ հեղափոխական գործիքակազմը կիրառած շրջանակները քաղաքական ձևավորում են ժողովրդի կամ ապստամների աջակցությամբ, ապստամ ժողովրդի աջակցությամբ ձևավորում են ժամանակավոր կառավարություն, որը իսկապես լինում է ներկայացական, այսինքն հանրային տարբեր տրամադրություն ու քաղաքական տարբեր, սակայն հեղափոխական ապստամբական արժեքներ կրող հոսանքներից ձևավորում է ժամանակավոր կառավարություն անցումային, որը կայունացնում է իրավիճակը, վերացնում է բռնատիրական համակարգի թողած հետքեր ու ժառանգությունը, գնահատակիրավական գնահատական է տալիս նրա, էջը փակում է, և հետո կամ դրան զուգահեռ սկսում է ձևավորել կայուն իրավակարգ, որի արդեն գործողության պայմաններում ընդհանուր հանրային արդարությունը վերականգնվում է. Այսինքն նպատակը հանրային արդարության վերականգնումն է. Եթե հանրային արդարությունը չի վերականգնվում, այսինքն հասարակության ակնկալիքները իր ապստամբության վերաբերյալ չեն իրականացվում, ապա հաջորդիվ, սպասեք նոր ապստամբության կամ նոր հեղափոխության։ Իրական այս անգամ, որովհետև արդեն այդ նույն ժողովուրդը, որ մեկ անգամ ապստամբել էր, ի վերջո տեսնելով, որ իր նպատակները ինչի համար նա ի վերջո ինչ որ պահի սկսեց աջակցել այդ պրոցեսին, տեսավ, որ դրանք ձախողվել են։ Սակայն սա չի կարևորը, որովհետև սա դասական առումով է ճիշտ։ Մեր դեպքում լայն շրջանակների կամ զանգվածների փողոց դուրս գալը հատուկ միջոցառման ընդամենը մի մաս էր, այսինքն հատուկ միջոցառման հետևանք էր։ Օրինակ, դուրս է գալիս 16 ապրիլի 16-ին Ֆրանսիայի հրապարակ, արձագանք չկա, հետո ինչ-որ շրջանակ է հավաքվում, այդ շրջանակի հետ գնում են Բաղրամյան փողոց, այնտեղ ոստիկանները պատմեն իրավիճակ, պայթյուններ, հիանոսյաններ, փշալարեր, էլի արձագանք չկա, 5-6 հազարի չի անցնում ժողովրդի քանակը, շրջապատույտ Երևանի փողոցներում նորից նույն պատմությունը, քանակը չի ավելանում, ինչա պետք անել։ Էրեբունի Արցախ հաշմերուկում անում են հատուկ օպերացիա, նույն Երանուսյան եղբայրների էլի մասնակցությամբ, այդ բանն էլ լոլիկն ու բոլիկի մասնակցությամբ, մի խոսքով այս միջոցառումը իրականացնում են անձին, այսպես ասած, ձերբակալում են, հերացնում են, տանում են քրեակատարողական հիմնարկ, հետո մեր Կարեն Կարապետյանը, որին մասին չմոռանանք, հատուկ միջոցառման մյուս գործիչը, գնում է և այնտեղից հանում է, նրան հաղորդում, այսպես ասած, այդ արդեն տալիս կարգավիճակ, որովհետև եթե երկրի վարչապետը գործող անձամբ գնում է քրեակատարողական հիմնարկից հանում է, այնտեղ տարվածին, արդեն նրան հաղորդում է կարգավիճակ, որին հաջորդում է արդեն այն պրոցեսները, որոնք մենք արդեն տեսանք, այսինքն ժողովուրդն արդեն սկսում է ոստիկանությունը հետ ենահանջում, դիմադրություն այլևս չկա, հասարակային ընկալման մեջ արդեն այդ ռիսկերը, վախերը, որ կարող է ոստիկանության կողմից բռնության ենթարկվի կամ բերման ենթարկվի, այլևս բացակայում են, կանայք երեխաներով իրենց դուրս են գալիս փողոց, մի խոսքով սկսվում էին շիլաշփոթը, որը ի վերջո հետո վերջում կոչեցին հեղափոխություն։ Մինչդեռ այս ամբողջ գործընթացը, եթե մենք ուղղակի սենց զտենք, մաքրենք, զուտ փաստերը թողենք, մենք տեսնում ենք, որ ամբողջ գործընթացը իսկապես սինթետիկ էր սկզբից և կառավարելի է, և կառավարելի չկա մի հատված ամբողջ գործընթացում, որը կառավարելի չի եղել, այսինքն ընդհուպ, չգիտեմ, ռադիոտան մուտքի էպիզոդը, այսինքն դա բավարար հատված էր, որ արդեն սկսեր այլ գործընթացներ այդ շրջանակի, այդ անձան շրջանակի նկատմամբ, ովքեր այդ քայլը կատարել են։ Մենք ունենք ավելի նվազ, ավելի անմեղ, ընդհանրապես վարչարարության շրջանակներում լուծվելիք հարցեր, որոնք դառնում են քրեական, կոնկրետ ձեր դեպքը դրա վառ օրինակներից մեկն է, նորից վերադարձա։ Բայց այստեղ ես ուզում էի խոսեի հեղափոխության, այսինքն նպատակը, մենք եկեք նպատակին, նորից վերադառնանք նպատակին, ինչի համար ի վերջո այս հատուկ միջոցառումը իրականացվեց, դրա իրական նպատակը որն է։ Դրա իրական նպատակը այն էր, որպեսզի իշխանության բերվի մի մարդ, որը ունի լայն զանգվածների աջակցությունը, որովհետև կենտրոնը Մոսկվան հասկանում էր, որ ինչ պետք է հետո անել, ինչ պետք է սպասարկել, դրանի անդրադառնում Մոսկվան հասկանում էր, որ ինքը չի կարող կատարել այն գործողությունները, որը կատարեց 44 օրյա պատերազմի ընթացքում, այսինքն Արցախի հանձնում, ռուսական զորքի, եւ այստեղ նշենք ռուս-թուրքական զորքի ներխուժում Արցախ, այս շատ կարևոր հանգամանք է, որոշ մարդիկ չեն հասկանում, որ 44 օրյա պատերազմը կազմակերպված էր Ռուսաստանի եւ Թուրքիայի ուրեմն համատեղ գործողությամբ, այնինչ այդ հրապարակային դրա մասին Շոյգուն դեռևս 20 թվականին հայտնեց, որ դա որ համատեղ օպերացիա էր, բայց նաեւ բովանդակային առումով, եթե մենք հասկանանք պրոցեսները, պետությունները նրանք իրենք գործում են իրենց շահերից ելնելով,
Եվ 44-րդ պատերազմի ժամանակ ակնհայտ էր, որ Թուրքիան ուղիղ մասնակցություն ունի այդ պատերազմին, եւ ակնհայտ էր նաեւ ռուսների համար, ակնհայտ էր, որ Ադրբեջանի հաղթանակի պարագայում թուրքական զորքը մտնելու է Արցախ։ Եվ ամենակարևոր ռուսական զորքն է մտնելու Արցախ։ Ես ուզում եմ մեր մեզ դիտողներին այսպես ներկայացնեմ այն իրականությունը, որ մարդիկ հասկանան, որ եթե ռուսները չուզենային, թուրքերը Արցախ չէին։ Բնականաբար։ Այսինքն, եթե Ռուսաստանը չուզենար, որ Թուրքիան, Ադրբեջանը հաղթեր, Գևոր ջան, սա ուզենալու նույնիսկ ցանկանալու խնդիր չի, որովհետև Ռուսաստանը չէր կարող Թուրքիային չմասնակիցը չդարձնել այդ գործընթացին, նախ տեխնիկապես այդ օպերացիան հնարավոր չէ իրականացնել առանց Թուրքիայի մասնակցության, եւ ամենակարևորը շահառուներից մեկը գործընթացի Թուրքիանը, որովհետև այսօր մենք տեսնում ենք, որ Ուկրաինայում տեղի ունեցող իրադարձությունները, հա, եւ դրա արդյունքում ձևավորված միջավայրը Ռուսաստանի շուրջ, այդ սանկցիոն միջավայրը, հա, վառ վկայությունն է, որ 20 թվականին անհրաժեշտ էր օկուպացնել Հայաստանի Հանրապետության, նորից վերաօկուպացնել կամ ամրագրել օկուպացիան, որտեղ ստատուս քվոն 94 թվականին մենք մեր ազատագրական պայքարի արդյունքում խախտել էինք, եւ Մոսկվայի պայմանագիրը փաստորեն Մոսկվայի պայմանագրով նախատեսված կամ սահմանված ստատուս քվոն մենք խախտել էինք, եւ 20 թվականին անհրաժեշտ էր ռուս-թուրքական Լենին Քեմալ պայմանագրով նախատեսված ստատուս քվոն վերականգնել, եւ ոչ միայն ինքը ստատուս քվոն վերականգնել, այլ ստատուս քվոյի միջոցով սпасարկել ապագա սանկցիաների կիրառման դեպքում ռուս-թուրքական համագործակցությունը, որովհետև այսօր եթե տեսնում ենք մի կողմից, հա, այս հայտնի Զանգեզուրի միջանց կոչված տրամաբանության ճանապարհների ապաշրջափակման անվան տակ նոյեմբերի 9-ում, հա, դղրարչակ նախատեսված է դրույթը, ինչ է թույլ տալիս Ռուսաստանին, թույլ է տալիս շրջանցել արևմտյան, հա, սանկցիաները Թուրքիայի միջոցով, ընդ որում Թուրքիան, եթե տեսնում ենք, Թուրքիան ինքը այսօր միաժամանակ խաղում է թե արևմուտքի, թե Ռուսաստանի դաշտում, սակայն ի վերջո այդ գավառական խորամանկությունը երկար չի գնալու, որովհետև այ արևմուտքի դաշտում այլևս Թուրքիան էլ չի խաղում, որովհետև այս վերջի շրջանում բացահայտվեց, որ ինքը բացառապես խաղում է ռուսական ծիրում, եւ իրենց համատեղ գործողության 20 թվականին սկսած գործողության նպատակներ մի կողմից ապահովել իրենց համագործակցությունը եւ ռեգիոնալ վերահսկողությունը այս ամբողջ տարածաշրջանում, հա, եւ այն մյուս կողմից ամենակարևորը սпасարկել չինական 1+1 ճանապարհ պրոյեկտը, որպեսզի իրենք արժևորվեին Չինաստանի համար, որպեսզի ընդհանրապես գլոբալ խաղից դուրս չմնային ռեգիոնալ։ Մյուս ծրագրով եւ այն մյուս, այսպես ասած, արդյունքը, որը իրենք ապահովելու էին, դա Հնդկաստանից դեպի արևմտյան Եվրոպա գնացող, հա, հյուսիս-հարավ հայտնի ծրագիրներ, որի հետևում կանգնած են ամերիկացիները եւ բրիտանացիները, հիմնականում Ամերիկայի միացյալ նահանգները, որոնք, հա, որոնց ծրագրում թե մեկը, թե մյուսը ուղղակի գոյություն չունեն։ Այսինքն իրենց սա գոյաբանական խնդիր էր, այսինքն Ռուսաստանը եւ Թուրքիան 20 թվականին լուծեցին գոյաբանական խնդիր։ Ես կարծում եմ նրանք չեն լուծել այդ գոյաբանական։ Իրենց համար, այսինքն ուզում են լուծել, այդ ասում իրենց համար, հա, այդ օկուպացիայի զավթման միջոցով լուծում էին գոյաբանական խնդիր։ Ճիշտ եք ասում, դեռևս չեն լուծել եւ հավանաբար չի էլ հաջողվելու իրենց դա անել եւ վերջում նպատակին հասնել։ Բայց որ պետք է հասկանալ, որ այս ամբողջ իրադարձությունները Հայաստանում իշխանապողությունը, այսպես կոչված ճակերտավոր հեղափոխականների իշխանության գալը, դրանից հետեված պատերազմի արդեն մեզ արդեն տեսանելի արդյունքները, դրա հետևանքների կառավարումը, այս ամբողջ գործընթացը, դրանք հատուկ միջոցառումների, հատուկ օպերացիաների հաջորդականություն են, որոնց գլոբալ նպատակը Մետրոպոլիայի համար ռեգիոնում էֆեկտիվ վերահսկողություն ունենալն է, որի արդյունքում ռեգիոնում ես համաշխարհային ռեգիոնը ոչ թե փոքր հարավային Կովկասը, այլ այն տարածաշրջանը, մեգա ռեգիոնը, որը ասենք, որից միջին արևելք ընդհուպ միջև հեռավոր արևելք, որովհետև մեզ 1+1 ճանապարհ չեմ համաձայնի, որովհետև եւ 1+1 ճանապարհ պրոյեկտը եւ Հնդկաստան արևմուտք պրոյեկտը, սրանք ռեգիոնալ չեն։ Չէ, սրանք աշխարհակաղակական, այդ եմ ասում, սրանք քաղաքակրթական կամ աշխարհակաղակական պրոյեկտներ են, որոնք իրոք քաղաքակրթական բովանդակություն ունեն, եւ ոչ միայն տնտեսական, այլ քաղաքակրթական, ռազմական, ոչ միայն տնտեսական, ոչ միայն ռազմական, քաղաքակրթական բովանդակություն ունեն, որ եւ այս առումով հակաքաղաքակրթություն իրենից ներկայացնող Ռուսաստանը եւ Թուրքիան կարիք ունեին չինական, հա, պրոյեկտի շրջանակներում իրենց թանկ վաճառել Չինաստանին,
Հա, որպեսզի կարողանան ուղղակի ֆիզիկապես լինել այն ապագա աշխարհում, որը նախատեսվում էր չինական 1 գոտի 1 ճանապարհի միջոցով գծել։ Բայց մենք տեսանք, որ այնուհանդերձ, հա, տեսանք, որ իրենց այս մեր արյան գնով հերթական անգամ մեր արյան գնով առևտուրը իրենց առևտուրը իր նպատակին չի ասնում, որովհետև հյուսիս հարավ մեգապրոյեկտը, աշխարհակահաղական մեգապրոյեկտը կամ այս տարա մեծ մեգա տարածաշրջանների աշխարհը բաժանելու այս մեծ մեգապրոյեկտը, ի վերջո իր հանգուցային կետերից մեկը իր տեսնում է Հայաստանի ոչ թե ներկայիս տարածքը, ներկայիս տարածքը, այլ այն Հայաստանը, որ դեռևս 100 տարի առաջ հայտնի Վուդրով Վիլսոնի իրավարարվեճրով, հա, սահմանագծվել էր։ Եվ դա է պատճառը, որ կարևոր է նաև այդ տարածքներին անդրադառնալը։ Իհարկե, դա շատ կարևոր է, նաև որպեսի մեր լսողը, մեր մեզ դիտողը իսկապես հասկանա, որ այս պրոցեսները սրանք փող կապակցության մեջ են։ Էնպես չի, որ առանձին Հայաստանում իշխանություն ձևավորվեց, առանձին օրինակ Արցախը հայաթափվեց կամ առանձին Արցախի կամ Հայաստանի Հանրապետության անբաժանելի մասը հանդիսացող այն շրջանները, որոնք այդպես էլ մինչևեռ չկարողացան, բնականաբար հասկանում ենք, արդեն ասացինք եւ մարդիկ հասկանում են, ինչի չանվանվեց Հայաստանի Հանրապետության անբաժանելի մաս եւ փաստացի օտարվեց, հա, սինթետիկ էս պրոցեսների արդյունքում, այսինքն մարդիկ հասկանան, որ էս պրոցեսները սրանք բոլորը, դրանք փող կապակցված են եւ շղթայի առանձին բաղադրիչներ են, իսկ շղթան միասնական է ամբողջական իր առանձին օղակների միջոցով։ Այ մի օղակի մասին ես ուզում եի խոսել, իսկ մնա Թուրքիա եւ Ռուսաստանի համագործակցությունը, որը ապացուցվում է այն հանգամանքով, որ եթե Ռուսաստանը չուզենար, որ թուրքական զորքը մտներ Արցախ, ապա առնվազն Ռուսաստանը կարող էր կզիներ Հայաստանի բանակը այնպես, որ մենք Կասպից ծովը կանցնենք։ Ռուսաստանը դա չարեց։ Միարժեք։ Ես մի համեմատություն բերեմ, չէ, կներեք, Ռուսաստանի համար հայոց պետականության լինելությունը գոյաբանական ռիսկ է։ Եթե կա Հայաստանի, տեսեք, եթե Հայաստանի Հանրապետությունը, եթե Հայաստանի Հանրապետությունը, ոչ թե այն սինթետիկ Գեորգ Հանրապետությունը, որին կարճացեն այդ չանկախության հռչակագրից սկսած բոլոր գործող կառավարությունները, վերջում էլ այդ 29800 ամրագրող հեղափոխական Նիկոլ Փաշինյանը, այս ամբողջ կոնստրուկցիան, այս ամբողջ պրոցեսը, հա, պետք է այդ համատեքստումը պետք դիտարկել, որովհետև եթե դուրս ես գալիս այդ համատեքստից, ամբողջ, հա, սկսում են աղճատվել, հա, առանձին բեկորների մասերի է պատկերը աղճատվում, եւ կողքից նայողը մոզաիկայի էֆեկտով ինքը չի տեսնում առանձին կտորները ամբողջության մեջ։ Այ երբ որ դուք մենք տեսնում ենք կտորները ամբողջության մեջ, մենք կարողանում ենք արդեն արձանագրել, որ այ առաջին հանրապետության իրավահաջորդությունը, առաջին հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնումն է, որ գրավականն է հայոց պետականության ապագայի, որովհետև առանց այս քաղաքական նպատակադրման, առանց այս ազգային իղձի, Հայաստանի հանրապետությունը որպես այդպիսին գոյություն ունենալ չի կարող, որովհետև ռուսական կայսրության համար, թուրքական, օսմանյան, հետոսմանյան կայսրությունների համար կամ այս համագործակցության համար Հայաստանի Հանրապետությունը գոյաբանական վտանգ է։ Հետևաբար մեր լինելությունը բացառում է իրենց լինելությունը։ Ուստի էսը որ պետք է մենք հասկանանք, դրա համար իրենք ամեն գնով ամեն ինչ անելու են, որպեսզի մենք մնանք չկայացած պետություն, որովհետև ստեղծեցին չկայացած չանկախության հռչակագրի միջոցով ստեղծեցին ի սկզբանե չկայացած պետություն, հետո ամեն ինչ անում են, որպեսզի եղած չկայացած պետությունը ինքնին վերանա։ Այսինքն մեր լինելության, մեր ապագայի համար անհրաժեշտ է, որպեսզի մեր գոյաբանական դժնամիները դուրս գան քաղաքական թատերաբեմից, հակառակ պարագայում կամ մենք կամ իրենք, երրորդ տարբերակը կարծես թե չկա։ Ես այսքանով, եթե թույլ կտա Գեորգ ջան, ես ուղղակի հաշվառնելով ժամանակը սուղ է, եւ այն թեման, որը մենք այսօր հա բարձրացրինք, բավականին ծավալուն է, եւ դեռևս բազմաթիվ շերտեր կան, որ մենք դեռ պետք է հանրադառնանք, սակայն ժամանակի սղության պատճառով չկարողացանք, սակայն վստահ եմ, որ մեր հանդիպումները շարունակական լինելու, մենք այս թեման անպայման բոլոր, հա, ենթաշերտերով բաժանելու ենք եւ վերլուծելու ենք։ Շատ շնորհակալություն այսօր, որ հյուրընկալվեցիք այստեղ ինձ մոտ։ Մինչ հանդիպում։ Մինչ հանդիպում։ Շնորհակալություն։